Պարոն Դանիելյան, թերևս սկսենք հանրային հեռուստաընկերության եթերում Սամվել Բաբայանի հարցազրույցից. Ակնհայտ էր, որ Բաբայանի տրամադրությունը բավականին բարձր էր, ձեզ համար հասկանալի է, թե ինչու, երբ այսօրին Արցախում օրհասական պահեր են, ապրում մեր հայրենակիցները, և մյուս հարցը, ինչու էր հատկապես թիրախավորվում ձեր կուսակցությունը, ինչից են վախենում? Բարև ձեզ, նախ մեր հայրենակիցներին ուզում հիշեցնել երեկվա ՀՄԿ-ի եթերում այդ անձի հոխորտանքները, երբ նա խոսում էր շպիոնների մասին, մեր հանրության մոտ այլևս հարցեր չի առաջանում, թե իրական շպիոնները ովքեր են, որովհետև այսօր ականատես են եղել, ինչպես են կալանավորել և ձերբակալել Ռուբեն Վարդանյանին, իսկ Սամվել Բաբայանին չեն ձերբակալել և կալանավորել, և նա այստեղ խոսում է և սպասարկում է թուրքական օրակարգը, և ես վստահ եմ, որ կգա ժամանակը և պատկան մարմինները ազգային անվտանգության ծառայության գլխավորությամբ կհետևեն և կիմանան, թե իրականում Սամվել Բաբայանը ինչ պայմաններով բանակցություններ վարել թուրքերի հետ, ինչ պայմաններում է կարողացել բոլորից ավելի շուտ հասնել Երևան այն դեպքում, երբ որ նա ասում էր, ես չեմ լքելու Ստեփանակերտը և մնալու եմ Արցախում, և այլ բաներին անդրադառնալու կարիք չկա այդ մարդու, որովհետև նա աբսուրդային ժանրից է խոսում, նա սպասարկում է թուրքական օրակարգը, նա սպասարկում է Նիկոլ Ալիև սիրախաղի շարունակությունը, նա ասում է, որ այն թեզերն է գեներացնում, որոնք գեներացել են թե Նիկոլ Փաշինյանը, թե Իլհամ Ալիևը, և այսօր մենք տեսնում ենք այդ կործանարար թեզերի ասունքը, այսօր մենք տեսնում ենք հայրենազրկված 120,000 մեր հայրենակիցներին, որոնք 21-րդ դարում ցեղասպանության են ենթարկվել, և մինչև այսօր մենք տեսնում ենք այդ սահմռկեցուցիչ տեսարանները, և մենք պետք է կարողանանք հասկանանք, որ միայն Նիկոլիզմի և Սամվել Բաբայանա նմանների իշխանությունից և իշխանության շրջանակներից հեռացումը կարող ընդգրկել և իրավիճակը այնպիսին դարձնել, որ հայկական օրակարգ ձևավորվի նորից, և ես այսօր ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ ամեն ինչ որած չէ, մենք չպետք է հանձնվենք, մենք պետք է պայքարենք և շարունակենք պայքարը, նաև կապի մեջ ենք մեր արցախցի երիտասարդների հետ, մենք ինչպես գիտեք անցած տարի մեծ պատվիրակությամբ մասնակցություն ենք ունեցել Արցախում գտնվող քաղաքական կառույցների երիտասարդական ներկայացուցիչների հետ, և մենք հիմա մեր կուսակցությունը լված է գործին, թե տեղավորելու սոցիալական խնդիրների վերաբերյալ, թե հոգեբանական և ընդհանուր առմամբ աջակցության խնդիրները վերլուծելով և քայլել ձեռնարկելով, որպեսզի այդ խնդիրները լուծվեն։ Տպավորություն է, որ բոլորը աջակցում են արցախցիներին, բացի պետությունից, իսկ ուր է աշխատանքի ես հարական ապելի նախարությունը, պատկան մարմինները, որոնք գոնե այս դեպքը պիտի զբաղվեն այդ հարցով, և ինձ է դա մնացել, օրինակ, ձեր երիտասարդական կառույցի։ Նիկոլ Փաշինյանը ոչ մեկ անգամ հայտարարել է, որ նա ընդհանուր աղերս չունի Արցախի հետ, և Նիկոլ Փաշինյանի կողմից և Նիկոլ Փաշինյանի տերերի կողմից այդ շրջանակների կողմից է գեներացվում այն թեզը, որ արցախցիները և հայաստանցիները տարբեր մարդիկ են։ Ես ուզում եմ այստեղ ասեմ, որ մեզ համար չի եղել և չկան սևեր և սպիտակներ, չի եղել և չկան երևանցիներ, գյումրեցիներ, մարտունեցիներ կամ արցախցիներ, մենք բոլորս հայ ենք, և մենք պետք է այդ կոնտեքստում կարողանանք խնդիրներին վերաբերվենք, որպեսզի կարողանանք միասնական օրակարգ ձևավորենք, որը որ կբերի վերջնական հաղթանակի, այն է Նիկոլ Փաշինյանի և Նիկոլիզմի հեռացումը Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտից առհասարակ, որովհետև Նիկոլ Փաշինյանը և Սամվել Բաբայանը նման մարդիկ փորձում են ցեղ շպրտեն ազգային մոտեցումներ ունեցող գործիչների վրա, փորձում են գեներացնեն այնպիսի թեզեր, որոնք որ գեներացնում են Էրդողանն ու Ալիևը, իսկ Նիկոլ Փաշինյանը, ով ում կզած քաղաքականության արդյունքում ենք այսօր այսօրին ենք ասել, և մեր հայրենակիցները այսօր հայրենազրկվել են և ստիպված տեղահանվում են այսօր Հայաստան, Նիկոլ Փաշինյանի համար և իր կառավարության համար ավելի կարևոր է Սնուփ Դոգի համերգ, գումարները, որոնք որ նրանք ուղղել են Սնուփ Դոգի համերգին, նրանք այսօր անգամ չեն խոսում, որ այդ գումարները կարող են օգտագործել մեր արցախցիների խնդիրները լուծելու համար, որովհետև այսօր տեսնում ենք, որ կան
բնակարանների կնաճ, կա խնդիր ուրեմն գեցավայրերի հետ կապված, որոնց հետ կառավարությունը չի ուզում ինչ-որ գործ ունենալ։ Այսինքն կառավարությունը չի օգնում արցախցիներին։ Այսինքն կառավարությունը ինձ իմ ունեցած տեղեկություններով կառավարությունը քայլեր չի ձեռնարկում, որպեսզի այդ խնդիրները լուծվեն, որովհետև այն հերթերը, որոնք որ գոյացել են այսօր Սիսիանում եւ Գորիսում, գոյացել են անգործության արդյունքում, այսինքն կարելի է խնդիրները լուծել, բայց մենք այս կառավարությունից սպասելիք չունենք, քանի որ այս իրավիճակը ստեղծել է այս կառավարությունը եւ մեր հայրենակիցներին նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այն երիտասարդները, ովքեր որ Արցախից տեղափոխվել են Հայաստան, մենք Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը եւ երիտասարդական կազմակերպությունը մասնավորապես անվճար լեզուների դասընթացները իրականացնում, անվճար ուրեմն տրեյնինգներ իրականացնում, մասնագիտական դասընթացներ եւ ես եւս մեկ անգամ հրավիրում եմ, չնայած մենք 24 ժամ կապի մեջ ենք, բայց այն մարդկանց հետ, ում հետ որ մենք չենք կապի դուրս եկել, մենք հրավիրում ենք եւ նաեւ կօգնենք աշխատանք գտնեն եւ կարողանան ապահովենք նրանց, որ նրանք հասկանան նաեւ, որ սա իրենց տունն է եւ մենք իրենց ընտանիքն ենք։